Անգլիացի Մայք Դիքսոնը 2 ամիս մնաց ապակե վանդակում 25 թունավոր օձերի հետ։ Սա համարվեց ռեկորդ, սակայն երկար չմնաց։ 19-ամյա մի աղջիկ Լեյք Վանդենբերգը 64 օր շարունակ մնաց այդ նույն ապակե վանդակում 35 թունավոր օձերի հետ, սահմանելով նոր ռեկորդ։ Իսկ վերջում հավելեց. «Ես ուզում էի տղամարդկանց ապացուցել, որ կանայք ոչինչով չեն զիջում նրանց»։ Այսքանը։